Եվ այսպես 10 հարցազրույց նյու մեկ ամսագրի համար եւ իմ հյուրն է Նազենի Հովանիսյանը։ Հասարակական կյանքդ եւ քո մասնագիտությունը շատ ժամանակ է խլում ընդհանրապես հասարակությունը քեզանից։ Սա այն հարցերից է, որը դիլեմայի առջև է կանգնեցնում, որովհետև հասարակական կյանք ու մասնագիտություն վաղուց արդեն խաչվել են եւ գտնվում են նույն զուգահեռականի վրա։ Ասել, որ շատ ժամանակ է խլում, անշուշտ, մի ամբողջ կյանք, դա է իմ կյանքը, այլևս ես չեմ կարող տարանջատել հասարակական որևէ գործունեություն իմ կյանքից։ Դու կարծում ես, որ դա արվեստագետի եւ հանրային մարդու համար կարեւոր կետերից մեկն է եւ պարտադիր պետք է օրվա գրաֆիկի մեջ գրված լինի նաեւ մի կետ, որտեղ հասարակությունը պետք է լինել պիտանի կամ այսպես ասած արձագանքող։ Շատ տեղին է ասված։ Այո, դա պարտադիր մի կետ է եւ այդ կետը ոչ թե պետք է կատարել իբրև առաջադրանք։ Ենթադրենք, այս կետը ֆիքսել ես եւ այսօր տնից դուրս գալուն պես դու անմիջապես զբաղվում ես հասարակական ակտիվ աշխատանքով։ Ոչ։ Ենթադրենք, երբ ես դասավանդում եմ ինստիտուտում, թատերական, դա կինո եւ թատրոնի պետական ինստիտուտում, իմ միակ եւ հիմնական մոտիվացիան այդ ինստիտուտ գնալը ինչ որ մի բան տալ ուսանողներին։ Ես այնտեղից չունեմ ֆինանսական որևէ սպասում։ Ես այնտեղից չունեմ ինչ որ պաշտոնների կամ այլ երևույթների սպասում։ Միակ մոտիվացիան, որ կա, երիտասարդ սերնդին, որը ինչ որտեղ կասկածում է, գուցե կողնորոշված չի, կամ գուցե ունի գրագիտության պակաս, այն ինչը իմ չափով ես կարող եմ տալ, տամ նրանց։ Սա հասարակական աշխատանք է ինձ համար։ Ուսուցիչի աշխատանքը միշտ հասարակական է։ Հասարակական, այո, դա հասարակական չէ, պաշտոնապես, պաշտոնեն դու պաշտոնապես համարվում է աշխատանք, բայց եթե հաշվի առնենք վարձատրությունը եւ քո ներդրած ժամանակը ու նաեւ պոտենցիալը, մեկը մյուսին հակասում են։ Դրա համար ես այդ օրինակ գործունեությունը կոչում եմ հասարակական։ Եթե կարևորում հոնորարի չափը եւ աշխատանքի վարձատրությունը։ Միշտ երբ կարող ես անտեսել, երբ որ գաղափարային հենքն ավելի է, քան այդ հոնորարի կարիքը։ Այսինքն հոնորարի կարիքը կա միշտ, եւ ես ինչպես յուրաքանչյուր մարդ ունեմ ապրելու խնդիրներ եւ ունեմ բազմաթիվ ծախսեր, իմ ընտանիքները, իմ ընկերները եւ այն մարդիկ, ովքեր այս կամ այն կերպ ունեն կախում ինձնից եւ իմ ֆինանսներից, նրանք քիչ չեն։ Բայց նույն եթե վերցնենք թատրոնի պատմությունը կամ թատերական ինստիտուտի պատմությունը, ցավոք սրտի ես երբևիցե չեմ կարող ակնկալել այնտեղից այնպիսի հոնորար կամ այնպիսի աշխատավարձ, որը համեմատական լինի իմ կատարած աշխատանքին։ Եվ այդ նմանատիպ տեղերում կամ կարող է լինել ֆիլմ, որը ինձ համար իր գաղափարային առումով շատ ավելի թանկ է։ Այս դեպքում ես կարող եմ եւ ինչ որտեղ նեղվելով կամ հետո բարկանալով կամ մեծագույն հաճույքով տրվեմ process-ին եւ աշխատանքին առանց քննարկելու անգամ ֆինանսի չափ։ Ինչպիսի տեղ է գրավում քո կյանքում թատրոնը եւ չես ափսոսում արդյոք, որ այն քիչ է քո կյանքում։ Հա, շատ եմ ափսոսում։ Այդ կա։ Եվ ափսոսում եմ այն պարզ պատճառով, որ թատրոնը, եթե լարախաղացը պարբերաբար չկանգնի բարձրության վրա եւ չանցնի այդ լարը, նա չի համարվի վարպետ եւ չի լինի լարախաղաց։ Իմ կարծիքով թատրոնը դերասանի համար հենց այդ լարն է, լարախաղացին։ Ինչո՞ւ ամեն ինչ, քանի անգամ ես մեն բարձրանում, քանի անգամ ես խաղում թատրոնում։ Թատրոնում կախված է քանի անգամ են դնում ներկայացումը, լինում է 5 անգամ, 6 անգամ, լինում է 1 անգամ, լինում է 3 ամիսը 1 անգամ։ Ես փորձում եմ անպայման, ես փորձում եմ այդ ռացիոնը պահել։ Միշտ կա այդ չափաբաժինը, որ պետք է լինել բեմում, պետք է շփվել կենթանի հանդիսատեսի հետ եւ ներկայիս հանդիսատեսի հետ։ Դու այն քիչ դերասաններից ես հայ, ովքեր փորձում են լրացնել եւ իրենց աշխատանքային մասնագիտական կյանքը, այսպես ասած, լեցուն դարձնել, հա, ամեն տեսակի այդ մասնագիտությանը, այսպես ասած, բնորոշող եւ հատկանշող աշխատանքներով, եւ նաեւ այն դերասանուհիներից ես, ով աշխատում է նաեւ դրսի հետ։ Շատ ես լինում դրսում։
վերջերս նկարահանվեցի փաստորեն ռուսական ֆիլմում, Մհեր Մկրտչյանի ֆիլմում, կոչվում է Պապ 005, այո։ Մի քիչ այ ինչպիսին է զգացողությունդ։ Շատ շնորհակալ եմ հարցի համար։ Ես գիտեմ, որ դու ինքդ որպես ռեժիսոր պարբերաբար աշխատելով նաև ռուս դերասանների հետ երբեմն տեսնում ես դպրոցների տարբերություն։ Եվ ամենամեծ հպարտությունը ինձ համար, երբ ես տեսնում եմ հայ դերասաններին շատ լուրջ դպրոց անցած ռուս դերասանների հետ աշխատելիս եւ որակական տարբերություն չկա։ Կա տեսակի տարբերություն, կա տեմպերամենտի տարբերություն, կա մտածողության եւ ազգային առումով տարբերություն։ Մեծ տեխնիկական, իհարկե տեխնիկական տարբերությունները անպայման լինում են։ Ինչ տվեց ինձ այդ ընթացքը, երկու ամիս անընդմեջ մենք նկարահանվում էինք եւ 4 սերիայում եմ նկարվել ես նախավերջին։ Սերգեյ Շակուրով, Կոնստանտին Յուշկեվիչ, Դմիտրի Մարյանով, Երմոլնիկ, սրանք անուններ են, որոնցից կարելի միայն սովորել։ Եվ ես չեմ վախենում ու չեմ ամաչում այդ բառից։ Ես ամեն անգամ նոր ֆիլմ կամ թատրոն կամ որևէ գործ ունենալիս ունեմ այդ երջանկությունը սովորելու։ Երբ որ դու նկարում ես ֆիլմ, հրաճ, ես նայում եմ կողքից ինչպես ես անում։ Եվ ես այդտեղ էլ սովորում եմ։ Հարցն այն չէ, որ ես ռեժիսոր եմ կամ ոչ։ Ամեն բանից դերասանը վերցնում է։ Իսկ Մհեր Մկրտչյանը որպես ռեժիսոր հատուկ ուշադրություն էր դարձնում դերասանի ազատությանը, որպեսզի այս փոքր 1 րոպեանոց տարածության մեջ դերասանը լինի մաքսիմում ազատ եւ հստակ առանց ավելորդությունների։ Այս դա սովորեցի։ Մենք հայկական իրականության մեջ դերասաններս ինչ ենք անում, մեզ տրվում է խնդիր եւ մենք փորձում ենք այդ մի փոքր խնդրի մեջ ներառել ամեն ինչ, ինչ մենք գիտենք։ Մեր ապրած կյանքը, ցեղասպանությունից եկած մեր բարդությունները։ Հիմա անցնենք դրա։ Հիմա դու որ դպրոցի կրողն ես։ Ընդհանրապես ես էլ եմ թողնում դերասանին ազատության մեջ եւ փորձում եմ ի վերջո վերցնել դերասանից այն լավն ու հետաքրքիրը, որ իր ազատության այդ քո ասած 1 րոպեում կամ 2 քառակուսի մետրում դերասանը կանի։ Բայց դու որ դպրոցի կրողն ես, դու էմոցիոնալ հիշողության դերասանն ես, թե ամեն դեպքում խնդիրը կատարող դերասանն ես, որովհետև երկուսն էլ, երկու տեսակն էլ, ի վերջո կամ շատ մտածող դերասանն ես, երրորդ տեսակը, որ մինչև գործողությունը իր միջով չանցկացնի ու մինչև վերջը չհասկանա ինչ է ուզում անել, չի անի։ Ո՞նց ես հասնում քո ճշմարտությանը այդ հորինված իրավիճակում։ Սա հարց է, որը ունի դաժան իրականության հետ բախում։ Մենք հայ արտիստներս, գուցե ինձ շատերը քարկոծեն իմ ասացի համար, չունենք դերասանական դպրոց։ Եվ սա մեծ խնդիր է։ Մենք ունենք հետ խորհրդային տարիներից մնացած ռուսական դպրոցից մնացուկներ։ Մեծ աշխարհը ընդունում է ռուսական դպրոցը։ Աշխարհի ամենալավ դպրոցն է դա, դերասանական, բայց մենք օգտվում ենք այդ դպրոցի մնացուկներից, այլ ոչ ամբողջապես այդ դպրոցից։ Սա է խնդիրը։ Եվ մենք դեռևս չենք ստեղծել ու չենք կառուցել մեր դպրոցը։ Եվ նաև չենք օգտվում եվրոպական կամ ամերիկյան տարբերակներից։ Լավ, որն եմ նախընտրում ես։ Այո։ Ես վերցրել եմ այն ամենը, ինչ տվել են ինձ իմ ուսուցիչները թատերական ինստիտուտում եւ նաեւ ռուսական դպրոցի հիմքով։ Ես շատ ճամփորդելու շնորհիվ եւ նաեւ ինքնաուսուցման շնորհիվ որոշ ամերիկյան տրեյնինգներից վերցրել եմ պարզ թվացող, բայց շատ օգտակար երևույթներ, եւ ես իսկապես ինքնուս եմ այս հարցում, որովհետեւ ճանենալով հստակ ուղղություն, ես հասկացա, որ 21-րդ դարի արտիստը, մանավանդ ես, երբ աշխատում եմ հեռուստատեսությունում, ունեմ հնարավորություն յուրաքանչյուր օտար առաջադրվող հանգամանք դարձնելու իմը։ Ինձ համար չկա հորինված իրականություն։ Եթե ես այդ պահին հայտնվեցի այդ տվյալ իրականության մեջ, ուրեմն դա է միակ, բացարձակ եւ ամենաիրական կյանքը ու իրականությունը։ Ես էմոցիոնալ եմ ու դա փաստ է, որը կա։ Այսինքն դու ես անալիտիկ եմ։ Այո, շատ ավելի շատ են քո մտքերը, քան պետք է այդ տվյալ պահին։ Շատ հաճախ, այո։ Բայց այդտեղ էլ արդեն օգնության է հասնում իմ տեսակը, երբ տեղեր կա, ես կարող եմ զսպեմ այնքան, որպեսզի իմ գեր էմոցիոնալությունն ու իմ չափազանց անալիզի ենթարկելու կարողությունը չխանգարեն մեկը մյուսին։ Եվ այդ զսպումից առաջանում է հենց այն արդյունքը, որը որ մարդկանց ստիպում են նայել։ Ես չեմ ասում, որ ճիշտ եմ կամ լավը, բայց այն, ինչը ես անում եմ, հուսով եմ, ինչ որ միտեղ հետաքրքրում է, թեկուզ բացասական իմաստով։
խնդիրը ամենևին ընկալման բացասական մասը չի կամ դրական մասը դու ի վերջո հասնում ես արդյունքի եւ կարող է կոկետություն ես անում ի վերջո դու ունես բավականին լավ կրթություն ունես լավ վարպետ որի մոտ սովորել ես ես մինչև հիմա ունեմ հրաշալի վարպետներ ես սովորել եմ Մազմանյանի արվեստանոցում Երջանկայի հիշատակ եւ նա իսկապես լավ ուսուցիչ էր եւ ամենամեծ ներդրումը որ արել է մեզ համար ընտրելու այնպիսի ուսուցիչների, որոնք մեզ տվել են բազում բանալիներ։ Ես այդ բանալիներով առ այսօր բացում եմ ցանկացած դուր։ Իմ ավակ ընկեր եւ դասախոս Աննա Հեքեքյանը, որը անցել է ռուսական բոլոր հնարավոր դպրոցները բեմական խոսքի եւ վարպետության հետ կապված, ստեղծել է իր ուրույն դպրոցը, հիմնվելով նաեւ եվրոպական փորձի, նաեւ մեր ազգային առանձնահատկությունների վրա։ Եվ ես առ այսօր սպունգի պես քաշում եմ այն ամենը, ինչ նա տալիս է, եւ սա ահռելի դպրոց է։ Փորձում եմ նույնը նաեւ ինչ որ կերպ հաղորդել իմ ուսանողներին։ Շատ հիմա գիտես ինչի մասին եմ ուզում խոսել, ուզում եմ ինձ անդրադառնալ։ Ուրեմն հիմնական մեղադրանքը, որ անընդհատ կա մամուլում եւ լրագրողական հանրության մեջ, որ Հրաչ չունի ֆիլմ, որտեղ չի նկարահանվում Նազենի Հովհաննիսյանը։ Դա դիզինֆորմացիա է։ Հրաչ տեսնում է Նազենի Հովհաննիսյանին եւ Խորեն Լևոնյանին եւ նրանք են միշտ Եվ բնականաբար ամեն անգամ փորձում ես ասել, որ այ մարդիկ, նայեք, այս մարդիկ տաղանդավոր են եւ իրենց պետք է անընդհատ նկարել եւ նկարահանել անընդհատ ու յուրաքանչյուր ֆիլմում, ցավոք չի ստացվում։ Մենք բնականաբար շատ ավելի հաճախ ենք հանդիպում իրար հետ նկարահանման տաղավարում, քան այլ դերասանների հետ, բայց միևնույն ժամանակ շատ քիչ ենք հանդիպում։ Եվ այդ հանդիպումները տաստված, որ շատ լինեն, որովհետև դա է իմ որպես ռեժիսորի ցանկությունն է։ Շնորհակալ եմ, Հրաչ, ինձ թվում ես ունեմ դրա իմ բացատրությունը։ Եվ հաճախ ասում եմ, շնորհակալ եմ այդ կոմպլիմենտի համար, որ իմ փոքր աշխատանքը քեզ հետ այդքան տեսանելի է, որ մեզ երկուսից միանգամից նույն պատկերի շրջանակում ենք։ Ես եմ դրա համար շնորհակալ, որովհետև այդ փաստորեն ստացվում է, որ մեր աշխատանքը իսկապես երևելի է այդ բարագայում։ Բայց ավելի մի փոքր չեմ ուզում ասել, թե կոպիտ հարց եմ տալիս կամ փորձում եմ ինչ-որ ձևով այսպես սադրիչ հարց տալ, իմ համար ցավալի հարց է եւ ուզում եմ լսել քո միտքը դրա մասին։ Ինչու քեզ, կոնկրետ քեզ չեն հրավիրում լեգենդար ռեժիսորները հայ կինո ինդուստրիայի։ Ովքեր։ Անուններ ես ուզում, մարդիկ, ովքեր համարվում են Հայաստանի Հանրապետության կինո արտադրության, այսպես ասած, առաջնային դեմքերը, կինո ռեժիսորներ, ովքեր գնում են դեպի, այսպես ասած, պայծառապակը։ Մենք հասկանանք որտեղ է այդ ապագան։ Մեծ ֆեստիվալներ, մեծ կինո, ինչու, այսինքն դու ինքդ քեզ հարց տվել ես դրա մասին, փորձել ես հասկանալ, ինչու դու չես հրավիրվում այդպեսի դեր։ Ինչու քեզ չեն կանչում, նույնիսկ ասենք ամենահասարակ փորձնական նկարահանումներին ընտրելու համար։ Այո, եւ ես սիրով միշտ մասնակցում եմ բոլոր այն կաստինգներին իմիջայելուց, որտեղ որ հրավիրվում եմ, առանց որևէ ամբիցիայի։ Լավ հարց է եւ գուցե ես ինքս ինձ այդ հարցը չեմ տալիս այլևս, որովհետեւ անօգուտ հարցերը դեստրուկտիվ են։ Եվ եթե չես գտնում լուծումներ, ավելի լավ այդ հարցը ուղղակի հանել մտքից։ Երբ ժամանակին ես դեռ աշխատում էի քեզ հետ միասին հանրային հեռուստատեսությունում եւ օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներով մենք միասին ստեղծում էինք ֆիլմեր, բոլորը փորձում էին ինձ խարանել Հրաչի դերասանուհի արտահայտությամբ։ Անցան տարիներ եւ ես հասկացա, որ այդ ամոթանքի խարանը, որպիսին ուզում էին ներկայացնել մեր համագործակցությունը, ինձ համար պատվոշքա նշան է։ Վաու, բրավո։ Իսկապես այդպես է։ Հարցն այն չէ, դու ինչպիսի ռեժիսոր ես կամ ես ինչ կարգի դերասանուհի բոլորովին։ Հարցն այն է, որ քանի դեռ երկու հոգի չեն հանդիպել եւ չեն փորձել ստեղծել որևէ բան, նրանք չեն կարող հասկանալ, արդյոք այդ ստեղծագործությունը լավն է, տեղին է կամ առհասարակ պահանջված է, թե ոչ։
Անընդհատ վախենալ ու չստեղծագործել, ոչինչ չանել, ասել, չէ, բայց ես շատ եմ սիրում քո խիզախությունը, երբ դու գնացիր քո երազանքների հետևից, ու ես այսօր էլ հիշում եմ քո ասած խոսքերը, ոչինչ չի մնա ֆիլմի նկարահանումներից հետո, երբ ասացիր, ես սպասել եմ տասնյակ տարի, 10 տարի եւ ավելի, որպեսզի ունենամ իրավունք նկարահանելու ֆիլմ։ Գուցե հասարակությունը այդ իրավունքը քեզ այդ ժամանակ չեր էլ տվել, բայց դու քո աշխատանքով ստացել էիր դա հազար անգամ։ Յուրաքանչյուր մարդ ինքն է իր համար այդ իրավունքի ժամանակը որոշել։ Երբ մեր որոշ ռեժիսորներ տարիներ առաջ ինձ հանդիպում էին, ասում էին TV-ում շատ մի ակտիվացի, դա դերասանին փչացնում է։ Այն ժամանակ ես համակարծիք չէի նրանց հետ եւ այսօր ես կարող եմ արդեն ապացուցել ինչու՞ն եւ ինչպեսը։ Մարդը ով կարողանում է աշխատել, լինի դա ակար, որի մեջ Դիոգենեսի պես կարող է ապրել, լինի բեմահարթակ, լինի շատ փոքր կամերային թատրոնի բեմը, որը մենք ունենք, կամ լինի Հրաչ Քեշիշյանի այն ժամանակ քո անձնական ֆինանսական կեցությամբ դու կարողացար այդ հարթակը ստեղծել ֆիլմի համար։ Ես այսօր էլ հիշում եմ, թե մենք ինչպես ենք ընկերաբար այդ ֆիլմը ստեղծում, լավ։ Հարցն այն է, որ պետք է լինի ցանկություն։ Եթե որևէ ռեժիսոր ունենա ցանկություն, ապա ես միշտ պատրաստ եմ եւ երջանիկ եմ փորձելու ինչ որ մի կերպ համապատասխանել այդ ռեժիսորի տեսլականին։ Մհեր Մկրչյանը հետաքրքիր ու յուրօրինակ առաջարկ արեց այն փոքր դերը, որի սկզբանը ինձ համար նախատեսված էր, արդեն ես համաձայնել էի եւ ամեն ինչ պատրաստ էր, երբ նա ասաց հնարավոր է, որ դուք մեկ օրով գաք կաստինգի, ես ասացի ոնց հնարավոր է, ցանկալի է, որովհետեւ ես ինքս եմ ուզում հասկանալ, կարող եմ ես դա, թե ոչ։ Եվ այստեղ ամոթ բան չկա։ Դա ամեն կոշիկ առնելիս մարդը նորովի սկսում է իր ոտքը հարմարեցնել եւ դերն էլ այդպիսին է։ Դու չես կարող այնքան մեծ ամիտ լինել կամ այնքան հիմար լինել, որ ասես ցանկացած դեր իմն է, տվեք ես խաղամ։ Եվ այդ փորձելու համար ես մեկ օրով գնացի Մոսկվա եւ այսօր էլ շնորհակալ եմ նրան, որ նա տվեց այդ շանսը։ Դա ընդունված կարգ է եւ ընդհանրապես կինո, երբ կինո աշխարը հենց, այսինքն կոմպենսացնում է գոնե թատրոնի երկարատև փորձերին, կինոն փորձում է կոմպենսացնել գոնե այս տեսակ փորձնական նկարահանումները, որը շատ կարևոր է եւ ռեժիսորի համար, եւ դերասանի համար, եւ գործընկերի համար, պարտներների համար, ի վերջո դու պետք է հասկանաս, դու կարողանում ես այդ մարդ հետ խաղալ թե չէ։ Եվ չմոռանանք, որ ռեժիսոր դերասան հարաբերությունները գոնե ինձ համար դա պլաստիկ քիրուրգի կամ քիրուրգի վիրահատող բժշկի եւ հիվանդի հարաբերություններ են։ Բժիշկը, ռեժիսորը պարտավոր է իմանալ ամեն ինչ տվյալ դերասանի մասին, նրա անկարողություններից մինչև գերկարողություններ, որպեսզի կարողանա ճիշտ պատկերով ներկայացնել նրան լավագույնս։ Եվ եթե չլինի այս երկու տեսակը, ի՞նչ ճշմարտություն է փնտրում Նազենի Հովհաննիսյանը։ Ինչի համար են ծնվել։ Գրելես, գիտեմ շատերն են փնտրում ճշմարտությունը, իմը մեկն է՝ ապրել խաղաղ եւ անխաղ։ Անխաղը նկատի առել եմ հենց խաղալու պահը։ Սերը բումերանգի պես է, մի օր անպայման կվերադառնա, իսկ ազնվությունն ամենաթանկ պատվոգիրն է։ Okay. Ինչքան ես խաղում կյանքում, ինչքան չես խաղում։ Երբեք։ Ինձ ճանաչող մարդիկ 100%-ով դա կարող են ապացուցել, փաստել եւ հաստատել։ Ահա, լավ։ Իսկ ինչքան ես խաղաղ։ Այդ դա լավ հարց է։ Խաղաղությունը տարիների հետ ավելի խաղաղվում եմ, այդ հաստատ։ Բայց երևի, գիտեք, ես չեմ կարող միայն ինձանով լինել խաղաղ, երբ որ իմ միջավայրը շատ անհանգիստ է։ Եվ ապրել խաղաղ, ես նկատի ունեմ ապրել ընդհանրապես միջավայրիդ մեջ։ Լավ, մենք որքան էլ փորձենք կղզիանալ, ես էլ, դու էլ եւ շատերս, բայց դուրս ենք, չէ՞, գալիս մեր տնից դուրս։ Տեսնում ենք, չէ՞, ասենք, դրսի մուրացիկին։ Ես այդ փաստը մեջ կրկին արձանագրեցի, երբ Ռիգայում տեսա, ինչպես էր ամեն քայլափոխին ինչ որ մի մուրացիկ աղբամաններից երևի խմիչք փնտրում, այնտեղ ավելի դրա հետ կապված է, եւ նաեւ ինչքան ֆինանսական շատ վատ վիճակում ապրող մարդիկ կան, թեև ես շատ եմ սիրել Ռիգան։ Ու հասկացա, որ Հայաստանում այդ մուրացկանին տեսնելով ես կրկնակի ցավ եմ ապրում։ Նույն մարդն է, չէ՞, բայց քո ազգությունը եւ քո երկրում գտնվելու փաստը քեզ կրկնակի է խոցում։ Ես կցանկանամ, որ մենք կարողանանք հասնել միջին մակարդակի ապրելու, որպեսզի իմ ներքին խաղաղությունը
համահունչ լինի իմ դիմացինի ներքին խաղաղության հետ։ Եվ այդ ժամանակ երևի ընդհանրապես մարդիկ խաղալու կարիք էլ չեն ունենա։ Մենք ինչպես ենք խաղում։ Երբ որ շատ վատ ենք զգում, դրսում տեսնում ենք ինչ-որ մեկին, փորձում ենք խաղալ իբրև լավ է։ Ենթադրենք։ Փորձում ենք ստեղծել իրականություն, որը չկա, սա է խաղը։ Ես փորձում եմ իմ իրականությունը փոխելով ապրել, եւ դրա համար է որ չեմ խաղում։ Հա, բայց չէ՞ որ դու քո իրականությունը մաքսիմում կարող ես փոխել որոշակի մետր լավ կամ կիլոմետր շառավղով, բայց ոչ ավելի։ Վերջին հետ գրությունը, եթե նորից վերընթերցեք, կասեմ։ Իսկ ազնվությունը ամենաթանկ պատվոգիր։ Կան մարդիկ, ովքեր աշխատում են, ենթադրենք, թատրոնում, որպեսզի մի գեղեցիկ օր ստանան շքանշան կամ պատվոգիր կամ կոչում կամ ես խաղում եմ իմ process-ը վայելելու հանդիսատեսի հետ ունենալու այդ էներգետիկ փոխանակումը եւ ինչ որ միտեղ հանդիսանալու կամուրջ արվեստի եւ հանդիսատեսի մեջ։ Հիմա երբ որ դու ազնվորեն ես գործում, թեկուզ այն մի կաթիլը, որը մենք գցում ենք ծովում, այդ ծովում հայտնված կաթիլը իր հետ բերում է շրջանակներ, եւ այդ շրջանակները մեծանալու կարողություն ունեն։ Ես չեմ ասի, որ ես սիմով եմ այս աշխարհում եւ իմ փոքրությունը ես զգում եմ ամեն օր։ Ամեն աստոր ես զգում եմ, թե որքան փոքր եմ, բայց իմ փոքրությամբ հանդերձ ես շատ բան եմ փոխում։ Երիտասարդ ես։ Չէ, ես փոքր եմ որպես մարդ, որովհետեւ մենք ընդհանրապես Հայաստանը իր ողջ լայնությամբ ու գեղեցկությամբ շատ փոքր է աշխարհում, բայց իր փոքրությամբ հանդերձ նա կարողանում է շատ բաներ փոխել։ Եվ եթե մենք ապրենք այդ գիտակցությամբ ու ամեն մեկս փոխի, մենք ինչ ենք անում, 100 հոգի մնում է անգործ, մի հոգին 100 հոգու բեռը առած գնում է, եւ դրա համար չի հասնում իր ֆինիշին։ Կեսից այդ մարդը թուլանում է, հուսահատվում է եւ վերջում լքում է, գնում է կամ ուղղակի մահանում է։ Մենք ամեն մեկս մեր ներքին ազնվությամբ կարող ենք փոխել եւ փոխում ենք։ Լավ, որպես հասարակական մարդ եւ ոչ թե հանրային, այլ հասարակական ակտիվ մարդ, հա, դու ամեն ձևակերպում ես շատ ճիշտ։ Հիմա ձևակերպիր որպես արվեստագետ եւ որպես դերասանուհի, ի վերջո ո՞րն է պատվոգիրը։ Դա մեծ գումարն է, դա կոչումներն են պետական, այսպես ասած, արվեստի վաստակավոր գործիչ, չգիտեմ, վաստակավոր դերասանուհի, ժողովրդական դերասանուհի, դա Օսկարն է ի վերջո, դա, չգիտեմ, փառատոնում շահած մրցանակն է, դա միայն հանդիսատեսի սերն է, ո՞րն է։ Այդ թե այդ ամբողջը միասին գումարած բոլորը։ Հրաչ, քո յուրաքանչյուր հարցի մեջ կա ներառված շատ գեղեցիկ ու մարակրկիտ կերպով պատասխանը։ Չկա մարդ, ում համար կարևոր չլինի, ես էլ այդ թվում, ում համար կարևոր չլինի հասարակության լայն արձագանքն ու գնահատականը, որը մի գեղեցիկ օր վերաճում է եւ դառնում է, ենթադրենք, պատվոգիր, շքանշան կամ որևէ բան։ Օսկարը ցանկացած դերասանի համար համարվում է բարձրագույն գնահատականներից։ Ինձ համար շատ կարևոր է, որպեսզի մի օր, երբ որ ես գնամ Կաննի կինոփառատոն, ես եղել եմ այնտեղ ուղղակի որպես տուրիստ, ինձ համար մտել եմ, նայել եմ շատ ֆիլմեր, հետաքրքիր է, բայց ինձ համար կարևոր է, որ ես մի օր գնամ այնտեղ որպես տվյալ ֆիլմում ներկայացված դերասանուհի։ Դա ինձ համար կլինի շատ ավելի լուրջ, քան անկախ արդյունքից, ինչպեսին կլինի ֆիլմի արդյունքը։ Որովհետև սա արդեն քայլ է քո երկրի կողմից, քո ռեժիսորի կողմից, քո կողմից քեզ համար անձնապես։ Երկրորդ, անպայման կարևոր է հոնորարը։ Եվ վայն դերասանի, որ ասի, ոչ երբեք կարևոր չի, ես չեմ հավատում։ Եթե այդ դերասանը չունի հնարավորություն իր կենցաղը ազատելու ավելորդ գործերից, իսկ դրա համար պետք է գումար, ուրեմն նա չի կարողանալի արժեք նվիրվել այդ ֆիլմի ընթացքին։ Այդ նույն բանը, եթե մենք ասենք, մի աղջիկը ունենա միաժամանակ 5 ընկեր եւ պատրաստվի ամուսնանալ 5-ի հետ։ Ֆիլմը ամուսնությամբ էս մի բան է, հենց ֆիլմի նկարահանման ընթացքում ցանկալի է զբաղվել միայն դրանով։ Իսկ եթե հանկարծ ստացվեց այդպես, որ 5-ը տեղից հրավերվում ես ու դու պետք է 5 մասի բաժանվես, կանես դա։ Ինձ թվում է ոչ, եթե խոսքը հենց ֆիլմի մասին է, որովհետեւ ներկայացումն այլ է։ Ներկայացման մեջ դու անցել ես երկար ճանապարհ եւ մտնելով միանգամից քո կերպարի կյանքի մեջ ես մտնում ու ավարտվում է քո ներկայացումը հանդիսատեսի ծափահարություններով մաքսիմում մի ժամ էլ մինչև տուն հասնելու այդ ընթացքին։ Ֆիլմը
իսկապես դու մտնում ես դրա մեջ եւ ահավոր ծանր էմոցիոնալ դաշտ է պահանջում ու շատ լուրջ էներգիայի սպառում է եւ դերասանը մարդ է որքան էլ դա լինի իր մասնագիտությունը լավ այս վերջին պրոյեկտում վերջին նախագծում իմ մոտ նկարանվում էին դերասաններ որոնք փաստորեն շատ պահանջված կերպարներ էին մարդիկ էին եւ փաստորեն նրանք միանգամից նկարանվում էին 3 պրոյեկտում այսինքն եթե 4 օր նկարանվում էին իմ մոտ, ապա շաբաթվա 2 օրը այլ քաղաքում, այլ երկրում նկարանվում էին ուրիշ ռեժիսորի մոտ, նորից էլ հետո շտապում էին, հետ վերադառնալ էստեղ, արանքում պարզվում էր, որ նրանք ներկայացում ունեն, գնում էին ներկայացում խաղալու, ու այսպես անկեղծ ասեմ, դա դերասանից է կախված։ Կա դերասան, որի պարագայում դու դա չես զգում։ Գուցե կա դեր, որի դեպքում այդքան զգալի չէ։ Ես կասեի դերասան։ Այսինքն, եթե ես համաձայն եմ քո հետ եւ իմ համար շատ ավելի հաճելի է, երբ դերասանը ամբողջությամբ մեկ process-ի մեջ է եւ իր process-ը չի բաժանում տարբեր, այսպես ասած, քո ասած մի աղջիկ եւ 5 տղայի միջեւ, հա? Ես դա լրիվ ընդունում եմ։ Բայց սպանված աղավնի նկարահանման ընթացքը։ Հիշում ես։ Այդպիսի ինտենսիվությամբ արվող նկարահանումների ընթացքում անգամ եթե ես ունենայի շատ մեծ ցանկություն կամ համաշխարհային առաջարկներ, անհնարին կլիներ համատեղել։ Բայց էմոցիոնալ, ֆիզիկապես եւ երևույթ որպես դա անհնարին կլիներ։ Բրավո։ Ես ուղղակի ուզում եմ ասել, որ դա դերասանի լավագույն հատկանիշներից մեկն է, երբ կարողանում է վերցնել մի նախագիծ, մի ֆիլմ, մի գործ եւ ավարտել։ Այո, դա ավարտել, դա իհարկե բոլորի համար եւ էմոցիոնալ առումով է շատ հաճելի եւ նաեւ բոլոր առումներով շատ ավելի հարմար է։ Ես ունեցել եմ մի սխալ եւ այդ սխալը չասեմ ինձ չեմ ներում, բայց շատ կուզեի, որ չլիներ։ Խաչագողի հիշատակարանում, քանի որ լարված աշխատանքային գրաֆիկ էր եւ այն ու ամենայնիվ ես հեռուստատեսությունում ունեի պարտավորությունների որոշակի մեծ ցանկ, նկարահանման հրապարակից ես իմ մեքենայով հասնում էի հանրային, վարում էի առավոտյան ծրագիրը եւ նկարահանումներս անում էի ու վերադառնում էի։ Դա ինձ շատ էր խանգարում։ Եվ առհասարակ խանգարում է, երբ դու քո մեքենայով նստում ես, գալիս ես նկարահանման հրապարակ, որովհետև քո կենցաղը եւ ֆիլմի կենցաղը իրար հետ պիտի կապ չունենան։ Այդ պահին դու պիտի ապրես քո ֆիլմի կենցաղով, այլ ոչ թե քո անձնական խնդիրներով, ընտանիքով կամ այլ ամերիկացիները ունեն այսպիսի հետաքրքիր մի փորձառություն, երբ մեծ պրոյեկտներում, մեծ ֆիլմերում դերասանական կազմը նախ անցնում է երկու շաբաթյա, այսպես ասած, bootcamp, երբ բոլոր դերասանները հավաքված են եւ երկու շաբաթ ապրում են միասին եւ նկարահանումների ընթացքում դերասանները ապրում տրեյլերներում են ապրում ոչ ոք նրանցից չի գնում ինչ որ մենք նույնիսկ կարող են հյուրանոցներում ապրեն տներում ապրեն տարբեր կապված է թե ինչ տեղանքում ես կամ ինչպես ես այն ինչ որ մեզ մոտ ստացվում է ի վերջո մենք էլ ենք կարողանում հավաքվել ու ստեղծել մի կինոընտանիք որը հետաքրքիր կյանքով է ապրում, փոքրիկ կյանքով է ապրում, մինչև կինոյի ավարտը, մինչև կինոյի նկարահանումների ավարտը։ Այն ինչ որ ի վերջո շատ զարմանում են ռուսները։ Ռուսների մոտ դա ոնց որ թե չի ստացվում։ Այ այդ միգուցե իրենց այդ գերզբաղվածությունների պատճառով, միգուցե այդ Եվ բացի դրանից, երբ գիտեք գալիս է պահ, երբ պիտի կարողանաս ասել ոչ։ Ոչ ասելու կարողությունը կնոջ կյանքում մասնավորապես շատ կարևոր է։ Բոլոր փողերը չես աշխատի։ Երբեք չես աշխատի այդ գումարները։ Աշխարի բոլոր ֆիլմերում չես նկարահանվի։ Եվ բոլոր դերերը չես խաղա։ Եվ բոլոր դերերը չես խաղա։ Ու հաստատ ազդում է աուրայի վրա եւ ազդում է էներգիայի վրա եւ ես էլ տեսնում եմ ինչպես էր Կոստյան Յուշկեվիչ, որը վիրտուոզ դերասան է, միևնույն այդ հոգնածությունը կար։ Նա թռնում էր, գնում էր, հասնում էր Մոսկվա, խաղում էր ներկայացումը, վերադառնում էր Ռիգա, ընդունում եմ որ տարածությունները մոտ են եւ նրանք ապրում են այդ կենցաղում։ Ես ինքս շատ արագ ապրող մարդ եմ, բայց կան գրադացիաներ, որոնք պետք է հստակ պահպանել ու ինձ համար դա իմ չգրված օրենքներից մեկն է։ Եթե կա հնարավորություն, ապա պետք է մնալ մեկ ֆիլմի շրջանակներում։
Լավ, վերջին հարցս, որն է այն երազանքը, որին միշտ ձգտում ես ու վերջում ինչ ես, ինչ է լինելու այդ երազանքում։ Ինչպիսին ես տեսնում այդ երազանքի իրագործումը, կատարումը։ Երբ մի անգամ մի մարդ ասաց, ձևակերպեք ձեր ցանկությունները եւ գրեք թղթի վրա։ Ես երկար, քանի որ սիրում եմ գրելուց կամ ասելուց առաջ մտածել, երկար մտածում էի գրելու մասին, ինչ եմ ես ուզում։ Որ շատ երկար մտածեցի, ես հասկացա, որ չունեմ գրելու բան։ Այսինքն այն ամեն ինչ ես ուզում էի, ավելի իրեղեն, քիչ մերկանտիլ բաներ էին։ Կոպիտ ասած, այդ պահին ինչի չունեիր, ինչի պակասն ունեիր։ Իմ երազանքը իր մեջ ամփոփում է մի քանի բան։ Նախ ես իսկապես ուզում եմ սովորել։ Ու սովորել շատ բան, դա իմ երազանքն է։ Այդ ինչուիկությունը իմ մեջ չի վերացել ու կան շատ պարզ ու պրիմիտիվ հարցեր, որոնց մասին ես կարող եմ ժամերով մտածեմ, անալիզի ենթարկեմ, գնամ խորանամ, հասկանամ, փնտրեմ։ Իմ երազանքն է ճանաչել աշխարհը։ Մենք ապրում ենք փոքր երկրում, որտեղ կան հրաշալի երևույթներ ու շատ իսկական մարդկային հատկություններ, բայց այդքան լայն չի հնարավորությունը ճանաչելու։ Օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներով ես շատ կուզեի ունենալ հնարավորություն ստանալու եւս երկրորդ, երրորդ, չորրորդ կրթությունները եւ բարձրագույն, ոչ թե դիպլոմի համար։ Դա ընթացքն է։ Այո, հա, դա ընթացքն է։ Դա երազանքի ճանապարհն է։ Դա երազանքի ճանապարհն է։ Ես շատ կուզեի ունենալ տուն ծովիապին դրսի թեղկերով։ Չգիտեմ ինչու, դրսի մի քիչ կանաչոտ թեղկերով, դուրս բացվող, չէ, թեղկերը դեպի դուրս։ Բայց ծովիապին, որ ես աստիճաններից իջնեի, 4-5 աստիճան ունի այդ տունը, որ ես իջնեի ու ծովը լիներ իմ առջև ու պատուհաններից կախված լիներ ասեղնագործ սպիտակ վարագույր, կարճ փոքրիկ, որ լինում են ֆիլմերում։ Սա ես կուզեի ունենալ լիարժեք ընտանիք, որը արդեն այդքան էլ հնարավոր չի հասկանալի պատճառներով, բայց ու իմ երազանքն է, որ ես երբևիցե անհանգստությամբ չարթնանայի Հայաստանի Հանրապետությունում։ Ամեն օր արթնանալով ես գիտակցում եմ, որ այսօր կարող է ինչ-որ մի բան շատ ծանր բան տեղի ունենալ, եւ սա մեր երկրի խնդիրն է։ Մեր երկրի խնդիրը չի դա։ Դա իսկ տեսակի խնդիր է երևի։ Չէ, չէ, դա տեսակի աշխարհում հնարավոր է։ Շատ անհանգիստ է, չէ՞։ Հնարավոր չի։ Դե ինչի ենք կոնկրետացնում Հայաստանը։ Մեր երկիրն է։ Որովհետեւ ես այստեղ եմ ապրում։ Ճիշտ է, մեր երկիրն է, բայց ասելով գլոբալ անհանգստությունը, չէ՞ որ ամբողջ աշխարհում է։ Հրաչ, ես նկատի չունեմ, որ միայն Հայաստանում։ Երբ որ արթնանում ես, դու տեսնում ես Սիրիայում պատերազմ։ Ես շատ եմ ցավում, երբ նայում ես ինչ է տեղի ունենում։ Եվ ուղղակի ուզում ես խաղաղություն հենց մեր տանը։ Բարձ բուն իմաստով։ Այո, մեր սահմանին, մեր զինվորին, եւ դա հասկանալի է, բայց անհանգիստ արթնանալը դա բնորոշ է աշխարհի յուրաքանչյուր բնակչի։ Ես կարծում եմ այդպես, ես չեմ ուզում կոնկրետացնել ու ասել, իմ համար ցավալի է, երբ ասում են Հայաստանում անապահով է կամ անհանգիստ է։ Բոլոր տեղերում նույնն է, մի տեղ մի քիչ ավել, մի տեղ մի քիչ ավելի պակաս, պետք է ուղղակի… Թույլ տուր չհամաձայնել միայն մի բանի հետ, Հայաստանում իր բոլոր խնդիրներով հանդերձ շատ ավելի հանգիստ է եւ ապահով, քան այլ երկրներում։ Ես հաստատ հայտարարում եմ, որպես մարդ, ով եւ ներսից եւ դրսից տեսնում է շատ այլ երկրների եւ տնտեսությունը եւ նրանց քաղաքականությունը եւ մասնավորապես մարդու ազատությունը, դրա համար թող չխոսեն ազատությունից, մենք այստեղ շատ ավելի ազատ ենք։ Իմ երազանքն է երևի մեկը, որ երբ անցնեն տարիներ ու ես ծերանամ, պարզ է, որ կծերանամ, որքան էլ ես չուզեմ դա, բայց իմ ընկերների հետ, իմ նույն ընկերների հետ ես էլի կարողանամ հավաքվել իմ տանը կամ որևէ երևանյան սրճարանում, վայելել նրանց ներկայությունը ու ընկերակցությունը, որ լինեն այն նույն տեղերը, մեր նույն խաղերը, նույն շփման եզրերը, ու երևի դրանով ես կմնամ երիտասարդ, որովհետև կյանքը ինչ է, հաճելի ու թանկարժեք պահերի մի հավաքածու։ Հիմա ամեն մեկը կարող է այդ հավաքածուն իր կերպ տեսնել։ Ես տեսնում եմ իմ նեղ միջավայրի, ընկերական միջավայրի հետ շփման մեջ։ Դրա մեջ մտնում եմ իմ ընտանիքը, իմ քույրերով, ազգականներով, ում ես եմ շատ սիրում, չեմ ասի, որ բոլորի համար օխելագարվում եմ, այդ ցույցը չեմ ասի, իմ մտերիմներով, ընկերներով, ինձ համար շատ հարազատ վայրերով, որոնց մեջ կարող եմ մտնել ենթադրենք Աբովյան փողոցի այն հնամենի դուռը, որը կա,
հին Երևանից մնացած կամ որոշ այդպիսի հին վայրեր, դրա մեջ կարող է մտնել մարդ, որը հիմա ապրում է Մոսկվայում, բայց գալիս է Երևան փողոցում, ես նրան տեսնում եմ, կարոտից սիրտս ուզում է Պորտգալ։ Այ այս բաները եթե մնան ու իմ ընկերները լինեն առողջ, ես երևի կհասնեմ իմ երազանքին։ Շնորհակալություն, ես ուզում եմ հավատալ եւ վստահ եմ, որ այդպես էլ կլինի, ու քո ոչ միայն, այսինքն քո բումերանգը, այս երը որ դու տալիս ես, ի վերջո բումերանգ է, վերադառնալու է քեզ եւ վերադառնում է, ամեն պահ վերադառնում է, այո, ամեն պահ վերադառնում է։ Նազենի Հովանիսյան, մարդ, ում ես միշտ սպասում եմ իմ նկարահանման տաղավարում եւ միշտ սիրում եմ զրուցել նրա հետ, շնորհակալություն, կարծում եմ, որ սա եզակի հանդիպում էր եւ իմ եւ քո համար զրուցել այսպես հանրության առաջ։ Սա շատ հետաքրքիր էքսպերիմենտ էր, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել քեզ այս էքսպերիմենտի սկզբնաղբյուրը դառնալու համար, եւ մենք շատ ենք խոսում միասին, շատ ենք զրուցում, ու կարծում եմ էական փոփոխություն չկա, որ այսօր կան տեսախցիկներ, անկեղծությունը դրանից հաստատ չտուժեց։ Շնորհակալ եմ։